Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ցավոք սրտի երեկվա ամբողջ քննարկում այս օրենսդրական նախաձեռնության գնաց այն ուղղությամբ, որ ովքեր որ կողմ չեն, ուրեմն դրանք երկրի զարգացմանը դեմ են։ Ես կարծում եմ, որ սա բնականաբար չի կարող ճիշտ եւ ճշմարտացի լինել, որովհետեւ այլակարծությունը, մերժելը քաղաքական մեծամասնության կողմից դրվել է կամ դրվում է արդյունաբերական հիմքերի վրա։ Նույնը մանիպուլյացիոն քաղաքականություն իրականացնելը։ Մենք կարծում ենք, որ այս թեզը ճիշտ չի, որ նպաստ տալը 7% նպաստ կամ անաշխատ եկամուտ, ոնց ուզում եք համարենք, չի կարող երկրի զարգացման համար հիմնարար դրույթ լինել։ Այսինքն, եթե մենք դեմ ենք դրան, դա չի նշանակում, երկրի զարգացմանը մենք դեմ ենք, եւ ձեր կողմից հախուռն օրենքների նախագծերի մերժումը չուտ լինի, դուք դնում եք սա 4-րդ արդյունաբերական հեղափոխության հիմքերի վրա։ Մենք միանշանակ դեմ ենք սրան։ Չի կարող այսպիսի անհեռանկար գործիքը լինել, ուրեմն երկրի զարգացմանին հակառակը, սա կարող է խարխլել երկրի պետականության հիմքերը։ Արման Կարգի վերաբերյալ Տարոն Սիմոնյան։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ես ցավում եմ, որ չեք հետևել նաև մեր փորձագիտական հայտարարություններին մինչև պատգամավոր դառնալը, եւ այդ շրջանակն են բազմիցս քննադատել ենք, թե սահմանադրական փոփոխությունը եւ սահմանադրական դատարանի մասին օրենքը։ Իսկ ձեր կողմից նախանշած 88-րդ հոդվածը սահմանադրական դատարանի սահմանում է սոցիալական երաշխիքներ։ Ձեր կողմից ներկայացված նախագիծը որևէ կապ չունի սոցիալական երաշխիքների հետ, որովհետև սահմանադրական դատարանի մասին օրենքի 88-րդ հոդվածը նվազագույնը 12 տարվա ծառայություն կամ հանրային ծառայություն զբաղեցրած անձին է տալիս համապատասխան երաշխիք։ Ձեր կողմից ներկայացրածը նաև հնարավորություն է տալիս 1-2 տարի աշխատած դատավորին, 2 տարի նվազագույնը աշխատած դատավորին գնալ վաստակած հանգստի, եւ ինչն է կարևորը, հարկատուի հաշվին։ Սա անընդունելի է։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ սենց անենք։ Վարման Կարգի վերաբերյալ երկու ֆրակցիայից խոսեցին, մի ֆրակցիայից էլ ուզում են, այդքանով սահմանափակվենք, թե չէ նորից կընկնենք մտքերի փոխանակության փուլ։ Սուրեն Գրիգորյան, Վարման Կարգի վերաբերյալ։ Ես հախուրն նախագծերի մերժման մասին ասեմ, արդեն մի անգամ վիճակագրությունը հրապարակվել է, կարծում եմ, քանի որ տարին ամփոփում ենք, արժե որ մի անգամ էլ հրապարակվի, թե ի տարբերություն նախորդ գումարումների ընդդիմության կողմից ներկայացված տոկոսային հարաբերակցությամբ, ինչքան նախագծեր են այս գումարման ազգային ժողովում ընդունվել, եւ գնահատենք, թե արդյոք դա կարելի է որակել որպես հախուռն մերժում։ Պարոն Սիմոնյան, նաեւ ձեր ասացի մասով, 12 տարի պաշտոնավարած որպես դատավոր անձին տրվում են երաշխիքներ, որը բովանդակային առումով, այո, վաղ կենսաթոշակ է, որովհետև նախատեսում է թոշակի անցում մինչև ժամկետի ավարտը։ Եվ երբ որ ես խոսում եի քննադատության մասին, ես չէի խոսում նրա մասին, որ դուք չեք քննադատել սահմանադրական փոփոխությունները, ես ասում եի, որ հատկապես այս փաստարկները, այս դրույթի մասով այն ժամանակ ձեր կողմից եւ ձեր գործընկերների կողմից, ովքեր այն ժամանակ պատգամավոր էին, չեն հնչել։ Շնորհակալություն։ Մնացած Վարման Կարգի վերաբերյալ ելույթները քվեարկությունից հետո անպայման կլսենք, եւ ուզում եմ հիշեցնել, որ քվեարկվող նախագիծը սահմանադրական օրենքի նախագիծ է, ուստի պետք է ընդունենք այն պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով, եւ այսպես քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքում լրացում կատարելու մասին և պաշտոնատար անձանց գործունեության ապահովման, սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին օրենքում լրացում կատարելու մասին, օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Դահլիճում ներկա պատգամավորներից կողմ 75-34 ձեռնպահ 0, գումարած գործողման մեջ գտնվող 7 պատգամավորների քվեարկությունները՝ Ռուբեն Ռուբինյանը, Եղիշե Սողոմոնյանը, Վլադիմիր Վարդանյանը, Տիգրան Ուլիխանյանը, Արտակ Մանուկյանը, Վարդան Աթաբեկյանը եւ Երջանիկ Հակոբյանը իրենց գրավոր քվեարկությամբ ծրարով թողել են կողմ քվեարկություն, հետեւաբար որոշումը ընդունվել է։ Հերթական նիստերի օրակարգը սպառվեց։ Հիմա կլսենք Վարման Կարգի վերաբերյալ ելույթները, և
դուք դահլիճում չէիք, ախրտիկին Զորաբյանոց եք դեմ քվեարկություն գրանցել տալիս, և ուզում եմ հիշեցնեմ, որ ամսի 12-ին ժամը 11-ին արտահերտ նիստ ունենք, վարման կարգի վերաբերյալ